Պարք Հիսուսին։ Բարդի լոչը շղորչը։ Օրդյալա մեր Տերը, Օրինամեծ ժողովրդության մենք այսօր այստեղ ենք։ Ես ուզում եմ վերջի բաժնի մեջ, որ պետք է հոգսերի համար աղոթենք, բայց մինչև այդ ուզում եմ Սուրբ գրքից մի երկու տեղ ընթերցել և մի քանի րոպե նորից խոսել։ Երբ որ առավոտ կարդում էի հայտության թուղթը, և բազում անգամ ենք կարդացել, բայց երբ որ նորից հասա այն տեղը, որտեղ որ ասո խոսքը ասում է, որ Տերը այսպիսի բաներ թույլ տվեց երկրի վրա, որ գա չարպալաններ, արյունը, ջուրը արյուն դարավ, արեգակը խավարեց տարբեր, և ասում է, ինչ շատ նորից մի բան զարմացրեց, ասում է, բայց երկրի վրայի մարդիկ այդ ամենը տեսնելուց իրար չար ճանապարհներից հետ չդարձան, որ երկնքի ասում փարտան։ Եվ ասում է, հակառակը սկսեցին լեզուները ցավից կծել ու ասում հայհոյել։ Գիտեք, ակամա ես հիշեցի Սուրբ գրքից նաև այն դիպվածը, որ երբ որ քուրեր եղբայրներ, Աստված պետք է Իսրայելին Եգիպտոսից հաներ և թույլ տվեց, որպիսի են պատուածները, որ գա Եգիպտոս երկրի վրա, այսպիսի մի տեղ մի հատ խոսք այշեցնում, մի քանի անգամ, ասում է, և Տերը Եգիպտոսի փարավոնի սիրտը խստացրեց։ Եվ որ Աստված պետք է Քանանի երկիրը Աբրահամի սերունդին տար, այսպիսի խոսքեր է նորից հիշեցնում, ասում է, նրանց անօրնության չափը դեռ չի լրացե, երբ որ լրանա, այս երկիրը քո սերունդին պիտի տամ, 400 տարի հետո Աբրահամին ասում է, նրանց անօրնության չափը այս ազգերի պետք է լրանա, և այդ երկիրը քո սերունդին պիտի տամ։ Ինչ եմ ուզում սրանով մեջբերում անելով հիշեցնել, քուրեր եղբայրներ, որ գոյությունն ունի մի սահման, մի չափ, որ երբ որ մարդը այդ չափը սահման անցնում է, ասո բարկությունը գալիս է մարդի կյանքի մեջ։ Շատ ժամանակ Սատանան մարդին համոզում է, դե այս անգամ մեղք գործեցիր, այս մի տարիա մեղք քեզ գործել, 10 տարիա նույն մեղք քարել ես, 20 տարիա այդ նույն հանցանքնանը մեզ, դե Աստված տերն մեզ ողորմը, մա ոչ մի բան չի լեմ, բաղոթը մեզ, նորմալ էլի քու գործին գնում ես, ոչինչ, այս մի օրն էլ, այս մի անգամն էլ, եղբայրներ քուրեր, կարող է էլ այս մի օրը, էլ այդ հնարավորությունը չլի, էլ այս մի օրը կարող է այս վերջի հնարավորությունն է քոնը, և իմը, մի գուցե վաղը, այս նույն մեղքը կամ մի քանի րոպե հետո, երբ որ նորից այս մեղքը գործեմ, էլ այդ հնարավորությունը չլի, որպեսզի այդ մեղքի համար ես զղջամ ու ապաշխարեմ, որպեսզի փրկություն գտնեմ, որտեվ եթե Աստված փակեց, ասում այն դուրը, որ Աստված փակեց, ով կարա բացի, այն դուրը, որ Աստված բացեց, ով կարող է փակել։ Դրա համար հայտնության գիրքը, երբ որ ուշադիր կարդում ենք, 22-րդ գլխի 7 համարը այսպես ասում. Ահա ես շուտով գալիս եմ, երանելի այն նրան, որ այս գրքի մարգարեության խոսքերը պահում են։ Տերն ասում է, ես շուտով գալիս եմ, և երանելի այն նրան, որ այս գրքի մարգարեական խոսքերը պահում են։ Այսօր ինչքանով ենք մենք այս խոսքերը պահում, քուրեր եղբայրներ։ Գիտեք, երբ որ երկու-երեք օր առաջ մի հատ նորություն լսեցի, շատ վրդովեցի իմ սրտի մեջ, և ենքան ասում պարտվեցի, որ Հայաստանեմ առայժմ շնորհակալ եղա Աստծուց։ Հայտարարեցին, որ Եվրոխորհրդի պետությունները այսպիսի որոշում են կայացրել, որ էլ ոչ մի իրավունք չունեն ասեն Սուրբ ծննդյան տոներ, Սուրբ ծննդյան տոնը պետք է վերացվի և պետք ասեն ուղագի տոներ, և էդ էլ քիչ է, իրավունք չունեն երեխեքի անուն աստվածաշնչյան անուններ դնեն, օրինակ Հովսեփ, Մարիամ։ Այսինքն զազ գնա այս մարդ ուզենա իր երեխան մտնի Հովսեփ, քանի որ աստվածաշնչյանա իրավունք չունեն դնելու, և ավելի ծանր բաներ ա գալու, քուրեր եղբայրներ, և ավելի սարսափելի բաներ պետք է լինի։ Եվ այսօր մենք պետք է հստակ մեր որոշումը կայացնենք։ Սուրբ գիրքը ասում է, եթե քիչ բանի մեջ դու հավատարիմ չես, շատին ինչպես պիտի կանգնես։ Եթե մի հատ փոքր բանի, հենց որ նեղացնում են, խառնվում ես իրար։ Եվ մանավանդ այս վերջի ժամանակները սրսկվել, չսրսկվելու հարցերը, մեկ էլ տենը մեզ զանգում են, եղբայր, ինչ անենք, բա դու այսքան տարի ինչ ես Աստծուց սովորել, այսքան տարի դու Աստծուց ինչ ես առել, եղբայրն ա ու մոլորվեց, քեզ մի հատ քո սրտի ուզած բանն ասավ,
Պետքա գնաս ու ասես հովիվը սասելա։ Բա չէ որ կա մի հատ գերագույն հովիվ։ Չէ որ կա Տերերի Տեր ու Աստվածների Աստված։ Ինչքանով ես դու նրա այդ հաղորդ։ Ինչքանով ես նրա հոգու այդ դու հաղորդակցվում։ Եվ գիտեք ինչ, եթե այսօր դու եղբարի շեցրեց Անդրանիկ, այո, շատ ծանր բաներ ա գալու։ Հենց գիտեք հեշտ հասար ա կարուկ փարուկ սենց պարկած հանգիստ, այն ա սենց թինկտալով, քեֆանելով, մեկ էլ տերը պտի գա մի հատ դուռը թխկացնի սենց, ասի կներես, պարոն Արտակ, անհանգստացրեցի քեզ, բան, գիտես ինչ կա, եկել եմ քեզ երկինք տանեմ, արի գնանք։ Ասում ա ձեզ պետքա շատ նեղություններով, շատ նեղություններով։ Եվ Տեր Հիսուսն ասում ա, ով որ ամեն օր իր անձը չուրանա, իր խաչը չվերցնի, իմ հետևից չգա, այն արժան չի։ Այդ բան չէ, սա հանգիստ մեր մա, երբ որ մեզ շոյեն, մեզ սիրեն, մեր սրտի ուզածներն անեն։ Ես բազում անգամ կրկնել եմ, ասում եմ, ես քեզ համար շատ լավ եղբայր եմ, շատ լավ հովիվ եմ, շատ լավ սպասավոր եմ, մինչև այնքան ժամանակ, մինչև որ ես քո սրտի ուզածներն անում եմ։ Բայց հենց որ քո սրտի ուզածը չարեցի, ինձանից սարսափելի մարդ քո կյանքում չկա էլ։ Սա մարմնավորության, մարմնավոր շնչավոր մարդի բնույթն ա։ Եվ Տերն ուզում ա, որպեսզի մենք ինչ անենք, մարգարյական այս խոսքերը պահենք։ Որտեվ Սուրբ Գիրքը ասում ա, երկիր ու երկինք կանցնի, բայց այս խոսքերից մի կետ, մի նշագիր անգամ չի անցնի։ Լա տեսեք ինչ նշագիր ասում Տերը, ինչ խոսքեր ասում Տերը։ 22-րդ գլխի շարունակությունը պիտի կարդամ։ 10-րդ խոսքից։ Մի կնքիր այս գրքի մարգարյական խոսքերը, որտեվ ժամանակը մոտ է, անիրավություն գործողը թողելի ավելի անիրավանա, և կեղտոտը թողելի կեղտոտվի, արդարը թողելի արդարանա, սուրբը թողելի սրբվի։ Ասում է անիրավություն գործողը, կեղտոտվողը պտի ավելի կեղտոտանա, արդարը ավելի արդարանա, սուրբը ավելի սրբվի։ Հիմի ոնց պետքա մարդը երևա, այս մարդը ինչ վիճակի մեջ է, անիրավություն գործող ասում է պտի ավելի անիրավանա, կեղտոտը պետք ավելի կեղտոտվի։ Երբ որ շորիդ վրա նայում ես, մի հատ փոքր կեղտա, մի հատ սենց մաքրը մեջ չի երևում, բայց երբ որ շատ ամբողջովին արդեն, էլ չես կարողանում ծածկես, 1-ը, 2-ը, 5-ը, արդեն երևում այս շորիդ վրայի կեղտերը։ Այսինքն, այն որ ծածուկ, թաքուն, պահած սենց մարդը իր մեջ, սրտի մեջ փայած, ծածկած բաներ ունի, դա չի երնալու, դա պտի մի օր ջրերես դուս գա, ժողովուրդ ջան։ Վերջնական պետքա մարդու պատկերը երևա։ Հիշում եք, Տերը եկա մարգարեն կանգնելա, փախավ 3 տարի ու կես Միքայի ձեռից թագավորի, և վերջը Տերն ասավ, վեր կաց, գնա Կարմեղոս դեռան վրա կանգնիր, և հավաքեց Իսրայելին, հավաքեց բաղի ծառայող մարգարեներին, ամբողջ ժողովրդին, և այսպիսի խոսքեր ասեց, մինչև երբ պետքա երկու ոտի վրա կաղանք։ Եթե Եհովան Աստված, Եհովային պաշտենք, եթե Բահաղնա, Բահաղին պաշտենք։ Քուրեր եղբայրներ, այն միջանկյալ աշխարհի հետ կապված աշխարհասեր, աշխարհի ցանկություն, աշխարհի ուզած ու Աստված պաշտություն երկուսը իրար հետ չեն կար առաջ գնան։ Նաբուկոդոնոսորը տեսիկ տեսավ, և տեսավ արձանը, և ասմա ոտքը ինչ էր, կավ և երկաթ իրար հետ շաղաղված էր, բայց ինչ եղավ, մի հատ քար կպավ ու ինչ արավ, քանդեց։ Չի կարա մարդը թե մարմնավոր աշխարհի կապրի, և թե հոգևոր, չի կարա, քուրեր եղբայրներ, հաստատ չի կարա, ինչքան էլ ինքը իրան ծածկի, պահի, թաքցնի, մի օր պետքա ջրերես դուրս գա։ Եվ ասում ա, սուրբը պետք ավելի սրբի։ Ոնց պետքա երևա սրբության երևալուս ավելի սրբվելը։ Այսինքն պարագաներ պետքա Տերը թույլ տա, որ այդ մարդը սուրբ կյանք նորից ապրի, որ այդ մարդը պետք սուրբ կյանք ապրի։ Այսօր եթե հոգևոր մարդը նույն աշխարհի կյանքն ապրեմ, հավատացյալ սուրբ մարդ կոչվածը, նա ինչի է, նա ավելի պետք կեղտոտվի։ Երեք դե ասում եմ, դա օրհնություն ա եղբայրներ ջան, ժողովրդի մար, բայց ինչ ասում ենք, ծիծաղալ։ Այսինքն եթե ամեն սխալ նա անում ա, ես անում եմ, մեկ անում ա, ես անում եմ, ինչի մասին ա խոսքը, քուրեր եղբայրներ,
Սուրբը պետք ավելի սրտվի, իսկ սրտվելու մարդն պետք անեղություն քաշի։ Հասկանում եք, որպեսզի ավելի սրտվենք, մենք ավելի նեղություն քաշենք։ Այսինքն ես ինձ պետք է զրգեմ, ես իմ եսը պետք է նսեմացնեմ, ես իմ եսը պետք է իջացնեմ, Աստուծո խոսքը բարձրացնեմ, որովհետև չեմ կարա համ իմ եսը բարձրացնեմ, չեմ կարա համ իմ ուզած անեմ, համ էլ Աստուծո խոսքը բարձրացնեմ, դա անհնարին է, դա այդպես չի կարող լինել, որովհետև կամ Աստված պետք է լինի, կամ էլ քու եսը, կամ էլ իմ եսը, եւ հիմա ում ձայնն ենք մենք ավելի շատ լսում։ Նայեմ ես երիտասարդները Պիղծ ես ինտերնետների մեջ, ինչ այլանդակությունների մեջ, պատանիները, երեխեքը, մտած գիշեր ցերեք։ Մերն էլ քորպուս տալիս են այդ երեխեքին, ինչ են անում, մենա գլուխս չտանի, թող այնտեղ խելոք մնա, երեխեն թող ինչ ուզմա նայի, մենակ ես իմ գործերն անեմ հանգիստ, բամբասան քանեմ, դատեմ, չարախոսեմ, չէ, ինչ ուզենամ անեմ, մենակ երեխեն ինչ չխանգարի, չհասկանալով, որ այդ երեխուն կործանում այդ ծնողը։ Մենակ երեխես ինչ չխանգարի, հանգիստ լեմ, հարթուկս անեմ, ճաշը սեփեմ, մենակ խելոք մնա, ի՞նչ ա տեսնում այսօր քո երեխեն։ Այսօր ի՞նչ ա այդ երեխեն իմանում։ Գիտեք, քուրեր եղբայրներ, երկինք իրականություն ա։ Եվ ոնց որ եղբայրը շեսեց քչերը այնտեղ դի մտնեն։ Լանայեք, Եգիպտոսից 3 միլիոնից ավել ժողովուրդ ա դուս եկե։ Միջին սերունդ ու բարձր, գոնե ամենաքիչը մի միլիոն, միլիոնից ավել մարդիկ էին։ Այդ սերունդից ընդամենը, այդ միլիոնավոր մարդկանցից ընդամենը 2 հոգի մտան։ Հեշտ է, ինձ գիտենք, մենք հափշտակությանը սպասում ենք, այսա վազելով թափ գնացինք, մեր Նադյա քուրիկը նստած է, չեմ մոռանում, նեղվում է, թող նեղվի, ոչինչ։ Եվ որ տարիներ առաջ ես ասում էի, 500 հոգի մարդ է, եթե 500-ից 30-40 հոգի հափշտակվի, ես էլ նրանց մեջ եմ, դու էլ նրա մեջ, կուրախանաս։ Քուրիկն ասում էր, ի՞նչ ես խիստ խոսում։ Ո՞նց Այսօր ավելի խիստ եմ խոսում։ Եթե 30 հոգի լի ես ու դու էլ նրանց մեջ ուրախացի։ Հենց գիտեք այսքան, այս 400 հոգի մարդ եք նստած, ավել հենց գիտեք սաղս էսա, հոպ թռան գնացինք, հա կախարդական փայտիկը խփեց, հափշտակվեցին երկինք, մտանք։ Սուրբերը պիտի ժառանգեն երկինքը։ Իսկ այդ սուրբերի վիճակը ոչ թե արդեն ես եմ որոշողը, ոչ թե դու, այլ Սուրբ Աստված։ Ես չգիտեմ, դուք ուշադրություն դարձել եք, թե չէ, երբ որ օդակայան են գնում մարդիկ ինքնաթիռով թռնելու, այնտեղ միշտ վերում են մի հատ չափ են դնում, այն ձեռքի բաղաժի չամադանի մար մի հատ չափ է սարկած։ Եվ հենց որ տեսնում են, դե Հայաստան ոչինչ, անցակեն եմ, եւ որ հենց տեսնում են բաղաժը, վերում ես այդ չամադանը, մտցնում ես այդ չափի մեջ, եթե այդ չափի մեջ չի տեղավորվում, այդ ձեռքիդ բաղաժը ասում են գնանորիս Թոմսանի, Բաղաշտուր, իրանք չունես ձեռքով տանելու, սարկած մի հատ յաշիկ այր կաթի, պետք է քու չամադանը դնես դրա մեջ, ովքեր եղել գնալ գալիս են, ուշադրի եղել են, գիտեն։ Այդ ձև էլ երկինքը, մենք չպետք է այդ սահմանները չափսերը դնենք, արդեն այդ երկինքի արարիչ է չափսը սահմանը դրել է, և իմ ստանդարտները պետք է համապատասխանի այդ չափին ու սահմանին, եթե չի համապատասխանում, ես երկինքի հետ գործ չունեմ։ Որտեվ առաջի մարդի համար Աստված ազատ թողել էր։ Ադամին ասավ Ադամ, «Էս Եդեմի պարտեզը քոննա, ապրի, աճի, բազմացի, իշխի, տիրի, մշակի, կեր»։ Այսինքն ամբողջ իշխանություն տվել էր Ադամին։ Մենակ ասավ, «Էս ծառից չուտես»։ Ամեն ինչից համարցակ կեր, բայց ես մի ծառից չուտես։ Բայց երկրորդ Ադամը, երբ որ մեղանչեց, երկրորդ Ադամը մեր Տեր Քրիստոսը, որ եկավ, Եսպես ասեմ, ձեզ կանչող սուրբի պես, դուք էլ սուրբ եղեք։ Ուզում ես երկինք մտնես, արտակ եղբայր, ստանդարտը սա է, ինձ կանչողի նման ես պետք է լինեմ։ Պետրոս Առաքյալը գրում ասման, նա մեզ օրինակ թողած, նա մեզ օրինակ թողած, որպեսզի իրա հետքերով մենք գնանք։ Ստեղ արդեն ոչ թե արտակ եղբոր ուզածը պետք է լինի, ոչ թե այս քույրիկի, այլ պետք է լինի տիրոջ ուզածը։ Դա մարդ քուրեր եղբայրներ, ասման երանելի են նրանք, ովքեր այս խոսքերը լսում են։ Այո, այսօր ես ու դու երանելի ենք, որովհետև ֆիզիկապես դեռ կենթանի ենք և հնարավորություն ունենք այսօր այս խոսքերը լսելու, բայց եթե մենք, կներեք, եթե մենք այս խոսքերից միայն լսում ենք և մեր սրտի ուզածներն անում ենք, մենք օրեցօր կեղտոտվում ենք, բայց եթե մենք այս խոսքերը լսում ենք և ձգտում ենք օրեցօր սրբությունից սրբություն գնալ, նորոգությունից նորոգություն գնալ, զորությունից զորություն գնալ, ձգտում ենք Քրիստոսի հետ ապրել, այդ խոսքը մեր մեջ կյանք դարձնել, մենք կհասնենք նրան,
որը որ Տերը պատրաստել այրա սուրբերի համար։ Դրա համար թող Սուրբ Հոգին օգնի ամեն մեկիս, այսօր մենք նայենք, ինչ ենք մենք անում, ինչպես ենք մենք վարվում, թող Տերը փառավորվի։ Նաև ես խնդրում եմ, որ ձեր աղոթների մեջ այս մոտակա օրերս նորից պետք է այցելեն Ղարաբաղ, որտեղ բավականին այնտեղ նորից գործեր կա, մի հատ մեծ ընտանիք կա, 13 երեխա տեր, եւ ուզում ենք, որ Տիրոշով նանցել Աստված օրհնի են մեր Ամերիկայի Ֆրեզնոյի Կալիֆորնիայի այդ բարեգործական մեկ ընտանիք այդ կազմակերպության մեր բոլոր եղբայրներին, քուրերին, իրանց շնորհիվ նորից ուզում ենք այնտեղ մի ընտանիքի կով պետք է տանք 10 ընտանիքի, մի 15 ընտանիքի այդ կարիքավորների հավեր պետք է տանք։ Տերը օրհնի ուղղակի ձեր աղոթների մեջ աղոթ քարեք ու հիշեք, որտեղ Տիրոջ եկեղեցու աղոթքը զորավոր է։ Ստեղ մեր Լարիսա քույրիկը մի հատ շնորհակալական նամակ ա գրել աղոթքից առաջ, ես ուզում եմ կարդալ, որից հետո մենք պետք է աղոթենք։ Գիտեք, չէ՞ Լարիսան որն ա, մեր նորիկի, նորիկ աղբոր քիրն ա, մայրն ա, քրոջ համար ա գրված, շատ շնորհակալ ենք եղբայրներ ջան, որ ձեր աղոթների միջոցով Տերը ողորմություն արավ աղջկաս, ու ռուսքի ճառագայթը ընդունելա փառք տիրոջը, բժիշկներն ասել են, պետք չի, արդեն լավ ա, դրա համար շատ շնորհակալ ենք առաջ Աստծուն մեր Տեր Հիսուս Քրիստոսին եւ մեր բոլոր եղբայրներին, Աստված օրհնի շատ-շատ բոլորիդ, Լարիսա քույրիկ, այսինքն փառք տիրոջը, Տերը ողորմություն արե բժշկելա, թե որ մարդիկ ասում են ուռուցքա, այն Տերն ասում ա առողջա, օրհնյալա այն Տերը, որ իրա ձեռքը մեկնելա ու բժշկելա, դրա համար մենք հավատքով պետք ա հավատանք մեր տիրոջը։ Երեք քուրեր եղբայրներ, Աստված մարդ չի, նա մարդի նման չի վարվում, Աստված ողորմած, բարեգութ, երկայնամիտ, սիրո, քաղցր, հավատարիմ, սուրբ, ամբիծ, անարատ, հավատարիմ Տերա, նա գթառատ Աստված ա, նա ողորմածող փրկիչ ա, նա չի նայեմ մեզ մեր արածների համեմատ, ար իրա ողորմության համեմատ անեմ, միայն նա մի բան ա մեզանից ցանկանեմ, որպեսզի մենք հոժարենք, որպեսզի մենք ցանկանանք, որպեսզի մենք ուզենանք, որ ինքը մեզ օգնի եւ ինքը մեզ կօգնի, ինքը մեզ կողորմ, ինքը մեզ կկանգնեսնի, միայն թե մենք ցանկանանք, միայն թե մենք խնդրենք, ասենք Տեր, մենք ուզում ենք, ողորմե մեզ, մենք ուզում ենք, օգնե մեզ, թող Տերը փառավորվի, քուրեր եղբայրներ, դա համար ես հավատում եմ ու վստահ եմ ու համ